Ժամը 19-ն է առաջին ալիքի ուղիղ եթերում լուրերի թողարկումն է, ես Անի Զաքարյանն եմ, բարի երեկո։ Պետական կառավարման համակարգը ռեստարտի անհրաժեշտություն ունի, որը պետք է սկսվի վարչապետի աշխատակազմից, նշել է Նիկոլ Փաշինյանը ներկայացնելով աշխատակազմի նորանշանակ ղեկավար Արսեն Թորոսյանին։ Մինչև այդ առավոտյան առողջապահության նախարարությունում վարչապետը ներկայացրել է նաև Անահիտ Ավանեսյանին։ Նա առողջապահության նախարարությունում նոր մարդ չէ, տեղյակ է խնդիրներին և ստանձնել է լուծման պատասխանատվությունը։ 2.5 տարվա պաշտոնավարումից հետո առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը հեռանում է, բայց ոչ շատ հեռու։ Կառավարական երրորդ շենքից Թորոսյանը տեղափոխվում է առաջին մասնաշենք՝ կղեկավարի վարչապետի աշխատակազմը։ Նիկոլ Փաշինյանն այսօր արդեն ներկայացրել է Թորոսյանին, իսկ աշխատակազմի նախկին ղեկավարին շնորհակալություն հայտնել, նկատելով, որ Էդուարդ Աղաջանյանը պաշտոնը ստանձնել էր բարդ իրավիճակում։ Գործունեության ժամանակաշրջան ընդհանրապես շատ բարդ է եղել և նա պատվով է կատարել իր աշխատանքը և ոչ մի գաղտնիք չկա, պարոն Աղաջանյանը իմ քաղաքական մերձավորն է և շարունակում է լինել այդպիսին և ես համոզված եմ, որ մենք մեր համատեղ ճանապարհը դեռ կշարունակենք։ Միանշանակ է, որ շատ բարդ և ծանր օրեր ենք ապրել իրար հետ, բայց կարելի է արձանագրել, որ այդ բարդ օրերը միանշանակորեն պատվով հաղթահարել ենք։ Վստահ եմ, որ այդ արդյունավետությունը որևէ կերպ չի նվազի նոր ղեկավարության օրոք և պարոն Թորոսյանին մաղթում եմ հաջողություն։ Որ Աղաջանյանին փոխարինած Թորոսյանի ուսերին մեծ պատասխանատվություն է դրվում, վարչապետը շեշտել է նրան ներկայացնելու պահին։ Պետական կառավարման համակարգն այս պահին ռեսթարտի կարիք ունի, նշել է վարչապետը, և այդ ռեսթարտն ըստ նրա այն հիմնական խնդիրն է, որը դրվում է Թորոսյանի առաջ։ Պատերազմական շրջանը բոլորիս համար չափազանց բարդ և ծանր մի շրջան էր։ Եվ հիմա էլ, երբ պատերազմյան իրավիճակը ունի իր բազմաթիվ բարդություններն ու մարտահրավերները, որոնց պետք է արդյունավետ կառավարել, և խնդիրը, որ ես ձևակերպում եմ, պետք է չթաքցնել, որ այո, պատերազմի հետևանքներով հանրության նման պետական կառավարման համակարգն ինչ-որ առումով շոկի մեջ է։ Վարչապետն ասել է, որ գիտեն պետական կառավարման համակարգի բոլոր առավելություններն ու թերությունները։ Որտեղ է, որ մենք կարողանում ենք որակյալ աշխատանք անել և ինչու, որտեղ է, որ մենք չենք կարողանում որակյալ աշխատանք անել և ինչու, և մենք պետք է առավելիվս այս իրավիճակում նոր նշաձող դնենք պետական կառավարման, որը ըստ էության հանրությանը մատուցվող ծառայություն է։ Եվ այդ ծառայության որակը պետք է բերենք բոլորովին նոր մակարդակի։ Կորոնավիրուսի օրոք պաշտոնավարած արդեն նախկին նախարարն անդրադարձել է նաև համավարակի դեմ պայքարի աշխատանքներին ու փաստել իրականություն դարձավ այն թեզը, որ պետք է կարողանալ ապրել այդ վիրուսի հետ։ Պատվաստանյութի մասով էլ կան արդեն պայմանավորվածություններ և շուտով տարբեր խմբականակներ կներկրվեն Հայաստանի Հանրապետության փոքրից մինչև մի քանի 100,000։ Իսկ առողջապահության նախարարի առաջին տեղակալ նոր նախարար դարձած Անահիտ Ավանեսյանը վստահեցրել է, որ կառույցն աշխատելու է այն տեմպով, ինչ տեմպով երկու ճակատով պայքարել է պատերազմի ու կովիդի արհավիրքների դեմ, խոստացել է մեր քաղաքացիներին ապահովել որակյալ, մատչելի և հասանելի առողջապահական ծառայություններ։ Ռուզաննա Վարդերեսյան, Լուրեր։ Հանքարդյուրաբերության ոլորտում կա թափանցիկության խնդիր, սա արձանագրել է ազգային ժողովի ժամանակավոր քննիչ հանձնաժողովը։ Կես տարում հանձնաժողովին չի հաջողվել պարզել շահագործվող բոլոր հանքերի ֆինանսական փաստաթղթերի ու հաշվետվությունների օրինականությունը։ Անդամներից Բաբկենթունյանի համոզմամբ էլ ոլորտի ամբողջական բացահայտումների համար չի կատարվել բավարար աշխատանք։ Խորհրդարանն այսօր քննարկել է նաև կառավարության առաջարկած հակամենաշնորային մարմնի լիազորություններն ընդլայնելու վերաբերյալ նախագիծը։ Նիստին հետևել է Անուշ Մուրադյան։ Հայաստանում ակտի շահագործվող հանքերից ոչ մեկը բյուջե շահութահարկ չի վճարում, ստացվում է այդ բոլոր մոտ 3 տասնյակ հանքավայրերն աշխատում են առանց շահույթի, այսօր հայտարարեց խորհրդարանական քննիչ հանձնաժողովի նախագահը։ Սերգեյ Բագրատյանի կարծիքով, սակայն, շահութահարկի բացակայությունը պետք է քննարկման առարկա դարձնել։ Որևէ ընկերություն չի կարող տարիներ շարունակ աշխատել շահույթ չունենալով, առնվազն նոնսենս է։
այս փաստը։ Քննիչ հանձնաժողովը ստեղծվել էր հանքարդյունաբերության խնդիրներն ուսումնասիրելու, պարզելու, թե որքանով են օրինական ու արժանահավատ եղել հանքերը շահագործող ընկերությունների ներդրումային ծրագրերի ֆինանսական փաստաթղթերն ու կառավարությանը ներկայացրած հաշվետվությունները։ Նախկին ԲՀԿԱ-ական, իսկ հիմա արդեն անկախ պատգամավոր Բագրատյանն ասում է, պարզաբանումներ ստանալու համար խորհրդարան են հրավիրել նաև ՊԵԿ նախկին նախագահ Դավիթ Անանյանին, սակայն նա չի ներկայացել։ 10-ից 15 անգամ զանգահարել եմ, ինչ հնարավոր է, նիստի ժամանակ հատուկ մոտեցել եմ, խնդրել եմ, որ մասնակցի, ոչ մի անգամ չի ասել, չէ, բայց չի եկել։ Բագրատյանի ելույթի մի մեծ հատված Ամուլսարի մասին էր, թեև հանքը դեռ չի շահագործվում, բայց պատգամավորը հենց դրա օրինակով խախտումներ գտավ ու մեջբերեց բնապահպանների պնդումները։ Քննիչ հանձնաժողովը ձախողել է իր աշխատանքը, ստայել հայտարարեց տնտեսագետ պատգամավոր Բաբկեն Թունյանն ու ասացը հիմնավորեց փաստերով, հանքերի ֆինանսական փաստաթղթերը ուսումնասիրելու համար ռեսուրս ու մասնագետ չկար, հանձնաժողովն էլ կենտրոնացել էր հիմնականում մեկ ընկերության վրա։ Քննիչ հանձնաժողովը ստեղծվեց հստակ ընդգծված մեկ հանքարդյունաբերական ընկերության, չեմ ասում դեմ, այլ իր ներդրումային ցուցանիշները կասկածի տակ դնելու կամ ապացուցելու համար, որ դա սխալ է, եւ ամբողջ ընթացքում մենք հիմնականում լսել ենք բնապահպանական ակտիվիստներին, որոնք խոսացել են մեկ հանքարդյունաբերական ընկերության մասին, որը չի աշխատում։ Թունյանը կարծում է, աշխատանքը լիարժեք չանելու համար օբյեկտիվ պատճառներ են եղել։ Հարցաշար են կազմել, ուղարկել ընկերություններին, բայց նորմալ պատասխան չեն ստացել։ Որպես թիրախ 5 խոշոր հանք են ընտրել՝ Թեղուտը, Ամուլսարը, Զանգեզուրը, Մղարտն ու Սոտքը։ Ցավոք, այս 5-ի մասով մենք բավարար ինֆորմացիա չստացանք, եւ ցավոք, այստեղ կան ընկերություններ, որոնց հաշվետվությունը ընդհանրապես չես կարողանում գտնել։ Զեկույցը խորհրդարանն ընդունեցի գիտությունը, անցավ մյուս հարցերին, կառավարությունն առաջարկում է մեծացնել հակամենաշնորհային մարմնի լիազորություններն ու ՏՄՊՊՀ-ին տալ նաև օպերատիվ հետախուզական տվյալներ ձեռք բերելու գործիքներ։ Լուսավորից անհանգստանում են, դա բիզնեսին վախեցնելու գործիք չպետք է լինի եւ հոնքը ուղղելու փոխարեն աչքն էլ չհանի։ Եթե միայն այն մտավախությունը, որ մարդկանց կարող են լսել, դա շատ վատ ազդակ է։ Այսինքն ես կարծում եմ, որ օրենքով հստակ պետք է խիստ սահմանափակվի այն դեպքերում, որ դրանք կարող են կիրառելի լինել, որովհետև մենք գործ ունենք սահմանադրական իրավունքների հետ։ Կառույցի ղեկավարն արձագանքում է, օպերատիվ գործողությունները հանձնաժողովը չի իրականացնելու, ավելին փոփոխությունը միայն խոշորին է վերաբերելու, որ բացառվեն հակամրցակցային գործարքները։ Հանձնաժողովի համար ավելի հեշտ է առանց այդ գործիքների բացահայտել, եթե նման հնարավորություն իրականության մեջ կա, քան դիմել այդ գործիքներին, որտեղ այդ գործիքների դիմելիս տվյալ ծառայություն իրականացնող մարմինը պետք է գնա դատարան, դատարանում այդ հնարավորությունը ստանալ եւ նոր մի ենք, այսինքն հենց այդ դատարանը եւ այդ մեջի մարմինը այն զսպող օղակն է, որ հանձնաժողովը կամայականորեն այդ գործիքակազմով չծանրաբեռնի մյուս սուբյեկտների։ Մեկ այլ նախագծով էլ գործադիրն առաջարկում է լիցենզավորել մեքենաների վրա գազի բալոն տեղադրող ընկերություններին։ Անվտանգության խնդիր է շեշտում է ոլորտային փոխնախարարը, ասում, պահանջները կսահմանի կառավարությունը, մեքենայում տեղադրված գազաբալոնը կունենա նաև վկայագիր եւ առանց դրա չի սպասարկվի։ Բացառել լիցքավորման կայաններում շահագործման ժամկետը լրացած կամ վկայագրում չանցած գազաբալոնների լիցքավորումը։ Մեքենան շահագործեն բենզինով թե գազով էական չէ, նոր կարգ է սահմանվելու նաև տեղ զննում անցկացնելու համար։ Բանկում վճարում անելու, կտրոնն էլ դիմապակում փակցնելու ձևական գործընթացը վերանալու է, ասաց գործադիրից օրենսդիր եկած փոխնախարարը։ Արմեն Սիմոնյանի խոսքով ստեղծվելու էլեկտրոնային շտեմարան ու արտորոշման քարտ, որով էլ ոստիկանությունը կառաջնորդվի անգամ հերակա, առանց մեքենան կանգնեցնելու կստուգի։ Առաջարկում է առաջին տեխնիկական զննությունը անցկացնել թողարկման 4-րդ տարում, մինչև թողարկման 10 տարին 2 տարին 1 անգամ, իսկ 10 տարեկանից բարձր մեքենաների համար տարեկան 1 անգամ պարբերականությամբ։ Վարորդներին վերաբերող մեկ նախագիծ էլ իմ քայլի պատգամավորներն են մշակել, առաջարկելով Երևանի 12 վարչական շրջաններից միայն 2-ում՝ կենտրոնում ու Արաբկիրում թողնել կարմիր գծերը, կայաման գումար չվճարելու համար էլ տուգանել միայն 15 րոպե տևողությամբ տեսանյութի առկայության դեպքում։ Ավտոմատ ինքնաշխատ եղանակով պետք է որ այդ համակարգը, ըստ մեր նախնական քննարկման քաղաքապետարանի հետ, ինքը արձանագրի, օրինակ մեքենայի պետհամարանիշը ավտոմատը 15 րոպեն լրանալուց հետո ինքը կփոխանցվի արդեն համապատասխան աշխատակցին։ Պատգամավորը հստակեցրեց, այդ տեսանյութը հասանելի կլինի նաև վարորդին։ Իմ քայլից Ռուստամ Բաքոյանն էլ առաջարկեց լրացում կատարել տոների ու հիշատակների մասին օրենքում սեպտեմբերի վերջին շաբաթ օրը սահմանելով որպես ազգային փոքրամասնությունների օր։ Անուշ Մուրադյան, Լուրեր։
Ձեթի, կարաքի, ալյուրի և բենզինի շուկաներն այժմ ուսումնասիրվում են։ Լրագրողների հետ զրույցում հայտնել է տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահը։ Գեղամ Գևորքյանի խոսքով արդեն հաջորդ շաբաթ պարզ կդառնա այդ ապրանքների թանկացումն օբյեկտիվ է, թե ոչ։ Արևածաղկի և եգիպտացորենի շուկան թանկացել է, կովիդի պատճառով Ռուսաստանի պայստավորման խնդիրներ են տեղի ունեցել, եթե վերջացնեմ, և այդ կոնկրետ ապրանքների մասով կտանք հրապարակում, ցույց կտանք գների փոփոխություն դրազդուցի, եթե տեղի ունեցավ անհամաչափ բարձրացում, բնականաբար ինչպես անցյալ տարի կհրապարակենք համաչափ եք համարում։ Ես այս պահին ոչ մի շուկայում համաչափության մասին չեմ խոսում, որտեղ ասացի դեռևս հրապարակում չեն կարա, այսինքն ուսումնասիրությունը այս պահին շարունակվում է, որպեսզի հասկանանք ինչ ծավալի ուսումնասիրում, մենք վերցնում ենք դրսի գները, որտեղից ձեռք է բերվում, վերցնում ենք հումքը, եթե հումք է ձևերում, վերցնում ենք տրանսպորտային ծախսերը, դրա շահութաբերություն ենք սկսում հասցնել, ինքը ամբողջական գործընթաց է։ Բարգավաճ Հայաստանից Նաիրա Զոհրաբյանը համաձայն է Գագիկ Ծառուկյանի գնահատականին, թե բացարձակ անընդունելի և անթույլատրելի է Գյումրիում Վազգեն Մանուկյանի հնչեցրած ձևակերպումը։ Ծառուկյանը քննադատել էր հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանի հնչեցրած բոմժ արտահայտությունը շիրակցիների հասցեին, որոնք փակել էին նրա ճանապարհը։ Անդրադարձել է նաև իր օգտագործած ժեղ բառին, հիշեցնեմ, պատգամավորը գրել էր, թե ատում է ժեղին, որն իշխանության բերեց իր նմանին։ Մենք քաղաքական գործիչներ ենք, մենք պիտի երբևէ, ինչքան էլ սադրանքները լինեն այլևս անհանդուրժելի, պիտի չտրվենք սադրանքների։ Այսինքն դուք էլ ժեղ բառը օրինակ չեք օգտագործելու։ Ես չեմ հրաժարվի ժեղ բառը օգտագործելուց, գիտեք, չէ, իմ կոնտեքստը բացարձակապես այլ կոնտեքստով է եղել։ Ես ասել եմ, որ բոլոր նրանք, ովքեր արդարացնում են դավաճանությունը, ովքեր ասում են, որ լավ է եղել, որ 5000 եւ ավելի երեխա է սպանվել, ես խնդրում եմ իմ կոնտեքստը նայեք, դրանք բացարձակապես տարբեր կոնտեքստներ են եղել։ Տարանջատման փորձ չէ շարժումից Բարգավաճ Հայաստանի։ Ոչ, ես համաձայն չեմ, դա ընդհանրապես գնահատական էր այդ պահին արված էմոցիոնալ Վազգեն Մանուկյանի կողմից արված էմոցիոնալ հայտարարության, եւ այստեղ շատ ինչ որ ծանր, ինչ որ դավադրություններ, որ հիմա փորձում են, չգիտեմ, ինչ որ խորը տարաձայնություններ փնտրել պետք չի։ Մենք ունենք մեր օրակարգը, այո, կարող է ինչ որ մի պահի կամ կարող է ինչ որ մի հարցում մեր օրակարգը չհամընկնել մեր գործընկերների օրակարգի հետ, ի վերջո այնտեղ հավաքված են տարբեր քաղաքական ուժեր, բայց մեկ հարցում, որ Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա, մեր օրակարգը միասնական է եւ համընկնում է մնացյալ բոլորի օրակարգերի հետ։ Այսօր Սյունիքում բնակիչները փակել են ճանապարհն արգելելով Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամների մուտքը մարս, հավաքվածներին վրդովվեցրել են ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանի, ցույցերին չմասնակցողների հասցեին, նաև օրերս Վազգեն Մանուկյանի շիրակցիների հասցեին հնչեցրած վիրավորական արտահայտությունները։ Է, մեր ձեկի փողերը սաղտաս ծերքին, այս բարգավա, չարապետական, տաշտով, սաղ մեր ձեկի փողերը սաղտաս ծերքին, այլ եմ ատել խոսում են, ազգի պեն է խոսում, ազգի պեներն է, պաշպանին են, ազգի դավաճաննին։ Ձեր կինը, ձեր աղջիկը, ձեր հարսը հիմավորդ է, ժողովրդից թալանված փողերով օգնությունը մեզ պետք չի։ Ես պատերազմում գործ արեք, փողը տվել են, ձեր գործ արեք, նկարել են։ Սադրում եք, մեզ ոչ մեկը ոչ մեկին փող չի տվել։ Ես էլ եմ հարցը։ Դե, նե ասում փող են տվել։ Արցախում որոնողական աշխատանքի ընթացքում Հադրութի, Մեխակավանի և Սյունիքի Դավիթ բեկ գյուղի նախկին վարչատարածքից հայտնաբերվել է 7 զինծառայողի և 1 քաղաքացիական անձի աճյուն։ Արցախի արտակարգ իրավիճակների ծառայությունը հայտնել է, որ զոհված քաղաքացու Հադրութի բնակիչ 1976 թվականին ծնված Արսեն Ղահրամանյանի աճյունը հայտնաբերվել է Այգեստան գյուղում։ Եվս 5 մարմին հայտնաբերվել է Մեխակավանից, 1-ը Այգեստանից, 1 աճյուն Սյունիքի մարզի Դավիթ բեկ գյուղի նախկին վարչատարածքից։ Ընդհանուր առմամբ առ այսօր հայտնաբերվել է 1246 զինծառայողի և քաղաքացիական անձի մարմին։ Այսօր որոնումներ են իրականացվում Հադրութի, Վարանդայի, Մեխակավանի, Կովսականի ուղություններով։
Մեղրի տարածաշրջանի Նռնաձոր գյուղի հարակից տարածքում զոհվածների աճյունների որոնման ընթացքում ականի պայթյունի հետևանքով վիրավորվել են արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության կապիտան Արտյոմ Շահնազարյանը և փրկարար ծառայության ենթասպա Արամ Նավասարդյանը։ Տուժածներն առաջին բուժօգնությունը ստացել են Մեղրի բժշկական կենտրոնում և տեղափոխվել Կապանի հիվանդանոց։ Սիրիացի և արցկանները կալանավորված են և Հայաստանում են։ Գերիների փոխանակման բոլորը բոլորի դիմաց սկզբունքը չի տարածվում նրանց վրա։ Վարձկան ահաբեկիչներին մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի մի քանի հոդվածով։ Զինտատախածության համար առաջնահերթություն են հայ ռազմագերիների խնդիրն ու Բաքվի պատերազմական հանցագործությունները։ Արցախի դեմ ադրբեջանա-թուրքական ռազմական ագրեսիայի մասնակից սիրիացի երկու վարձկան ահաբեկիչները կալանավորված են, նրանց չեն արտահանձնել։ Ազգությամբ արաբ Յուսեֆ Ալաբեդ Ալ-Հաջին և Մուհամմադ Ալ-Շխերին մեղադրվում են ծանր հանցանքի համար։ Ոչ, չեն վերադարձվել, նրանց նկատմամբ ներկայումս, ինչպես նշեցի, որպես խափան միջոց ընտրված է կալանավորումը, նրանք գտնվում են Հայաստանի Հանրապետությունում և հետագայում արդեն մեղադրական եզրակացությամբ քրեական գործը կուղարկվի դատարան վերջիններիս քրեական պատասխանատվության, մեղավորության և քրեական պատասխանության ենթարկելու հարցը լուծելու համար։ Միջազգային ահաբեկչական խմբավորման պարագլուխ Մուհամմադ Ալ-Ջասիմի և ևս երեք վարձկան ահաբեկչի նկատմամբ հայտարարվել է հետախուզում, խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Ձեռքբերվաստվյալներով Ադրբեջանը դեռ 2020-ի հուլիսին է նպատակադրվել Հայաստանի ու Արցախի դեմ ռազմական ագրեսիա սկսել, Թուրքիայի հետ համաձայնությունը ձեռք բերել ներգրավել վարձկանների։ Հետագայում արդեն այդ խմբավորումների կողմից շուրջ 2000-ից ավելի վարձկաններ տեղափոխվել են Ադրբեջանի Հանրապետություն և հետագայում ներգրավել նաև ընթացող ռազմական գործողություններին։ Քրեական գործը նախաքնության փուլում է։ Զինդատախազության ուշադրության կենտրոնում նաև Ադրբեջանում հայ ռազմագերիների քաղաքացիական անձանց խնդիրն է, Բաքվի պատերազմական հանցագործությունները, գերիների հանդեպ խոշտանգման, նվաստացման դեպքերը։ Նրանք գտնվում են միջազգային կոնվենցիոնալ պաշտպանության ներքո և այդ միջազգային արտասիրական իրավունքի նորմերով երաշխավորված է, որ պետք է պաշտպանվեն, ապահովեն նրանց իրավունքների իրականացումը, այդ թվում նաև կյանքի և առողջության անձեռնմխելիության իրավունքը։ Մինչդեռ տեղի ունեցած տեսանյութերի հստակ երևում է, որ նրանք խոշտանգվում են, նրանց նկատմամբ անմարդկային վերաբերմունք է դրսևորվում, որը ինչպես ներպետական, այնպես էլ միջազգային օրենսդրությամբ ուղղակի արգելված է։ Դատախազ Մարտիրոսյանը Արցախի դեմ պատերազմ սկսելու ու վարելու դեպքերով քրգործերի նկատմամբ դատավարական ղեկավարման դատախազական խմբի անդամ է։ Դատախազությունը քրեական գործ է հարուցել հուլիսին Տավուշում Բաքվի ռազմական ագրեսիայի դեպքով։ Բաքուն հանցավոր մտադրությունը շարունակեց սեպտեմբերին, Արցախի դեմ սանձազերծելով լայնածավալ պատերազմ, ոտնձգելով Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ։ Նպատակաուղված գրողների թիրախ դարձան նաև խաղաղ բնակիչները։ Հարուցված քրեական գործերով քննությունը շարունակվում է։ Մայա Խաչատրյան, Էդգար Դավթյան, Լուրեր։ Այսօր Ստամբուլահայ լրագրող հրապարակախոս Հրան Դինքի հիշատակի օրն է։ 2007 թվականի հունվարի 19-ին անչափահաս հանցագործ Օգյուն Սամաստը Դինքի հիմնադրած Ակոս Թերթի խմբագրատան առաջ կրակոցներով սպանեց անվանի գործչին։ Դատավարությունը ձգձգումներով շարունակվում է այսօր էլ։ Պոլսահայ լրագրողի մահվան լուրը ցավալի անակնկալ ու ողբերգական է եղել ոչ միայն նրա մտերիմների, այլև անծանոթների համար։ Վարդուհի Բալյանը զրուցել է Թուրքիայում բնակվող տարբեր ազգության գործիչների հետ։ Ստամբուլահայ լրագրող Հրան Դինքի սպանությունը Թուրքիայի խավար անարդար էջերից մեկն է։ Հենց այս անարդարությունն է, որ արդեն 14 տարի է հունվարի 19-ին համախմբում է Թուրքիայի հասարակության ամենատարբեր շերտերին՝ հիշատակելու Դինքին և վար պահելու նրա գաղափարները։ Խաղաղության ջատագով Դինքի գաղափարները բեկումնային էին ոչ միայն հայկական համատեքստում, այլ նաև Թուրքիայի ոչ հայ հասարակության քաղաքական հայացքների ձևավորման հարցում։ Շրջապատիցս, ընկերներիցս լսեցի լուրը, տեղեկացա քայլերթի մասին և անմիջապես գնացի մասնակցելու։ Իրականում պատմությունը նախաբան ունի։ Հրան Դինքի հետ դրանից 1.5 տարի առաջ էի ծանոթացել։ Շատ պատահական ծանոթություն էր։ Սպանության ժամանակ նրա այցեքարտը դեռ դրամապանակումս էր։ Ձերք սեղմումն եմ հիշում։ Կարծես գրկախառնվում էր։ Այնքան ջերմ, ընկերական էր։ Այն պահին, երբ իմացա սպանության մասին, նրա ընկերական ժպիտը, ջերմ հրաժեշտ աչքիս առաջ էին։ Անհնար է բացատրել զգացմունքներս։ Շատ տխուր էի։ Մինչև այժմ էլ շատ տխուր եմ։ Հրան Դինքի սպանությունը մեծ ազդեցություն է ունեցել նաև շատերի վրա, ովքեր չէին ճանաչում նրան, չգիտեին նրա գաղափարների մասին։ Մարդիկ հավաքվել և տասնյակ հազարներով մասնակցում էին քայլերթի դեպի Ակոսի խմբագրատուն, որի դիմաց էր սպանվել էր Դինքը։
Սիրելի Հրանտ Դինքի սպանության օրը, ավելի ճիշտ այդ լուրը ստանալու պահին, ես էլ Թուրքիայի հասարակության մի մասի նման նրան չէի ճանաչում։ Նրա սպանությունը պատճառ հանդիսացավ անցյալի էջերն ուսումնասիրելու։ Այս սպանությունը այս հուսահատ իրավիճակն ինձ ծանոթացրեցին լրագրողին, ում նախկինում չէի ճանաչում և ում հետ տարիներ անց նույն մասնագիտությունն էի կիսելու։ Այդ օրը երբեք չեմ մոռանում, ցուրտ էր, ընկերներից հետ էի, բոլորն էլ Հրանտին գիտեին, տրամվայում էինք, երբ հաղորդագրություն ստացանք, որ Հրանտը սպանվել է։ Ես և այդ հաղորդագրությունը կարդացած բոլոր ընկերներս լռեցինք և միմյանց էինք նայում։ Նախ և առաջ փորձեցինք հասկանալ, թե ինչ է կատարվել, այնուհետև մենք էլ բազմության հետ սկսեցինք քայլել դեպի շենքը։ Դինքի գործունեությունը խաղաղասիրական հայացքները մեծ հետք են թողել Թուրքիայի հասարակության զգալի հատվածի կյանքում։ Ազգայնական հատվածների թիրախավորման տակ հայտնված Հրանտ Դինքի սպանության օրը հունվարի 19-ը վերածվել է խորհրդանշական օրվա, երբ հազարավոր մարդկանց մասնակցությամբ հարգանքի տուրք է մատուցվում նրա հիշատակին. Բոլորս Հրանտ ենք, բոլորս հայ ենք վանկարկումներով։ Հրանտ Դինքի տեսակետներին, գաղափարներին համասարանի առաջին տարիներից ծանոթացա։ Իմ գաղափարները նոր-նոր էին ձևավորվում։ Հրանտը հասարակությունը որպես մեկ ամբողջականություն էր դիտում, առանց թուրք, հայ, քուրդ հաշվի առնելու, մեկ ընդհանուր ճակատագիր էր տեսնում։ Դա ազդեցիկ էր ինձ համար, հատկապես շատ էի ազդվել հետևյալ խոսքերից. «Այո, այս հողերի վրա աչք ունենք, բայց ոչ թե հողերը վերցնել տանելու, այլ այս հողերի խորքն անցնելու համար»։ Դինքն ինձ համար եղբայրության խորհրդանիշն է, եղբայրությունն է, որ միտքս է գալիս, երբ մտածում եմ Դինքի մասին։ Այս տարի առաջին անգամ Հրանտ Դինքի հիշատակի արարողությունը տեղի կունենա առցանց։ Հրանտի ընկերները այստեղ էս աղբարի կարգախոսով կոչ են անում բոլորին միանալ առցանց արարողությանը Հրանտիչին, Ադալետիչին հարթակում, որը թարգմանաբար նշանակում է Հրանտի համար, արդարության համար։ Արվեստագետ Ֆուլիա Ուզլեմը համոզված է, Ռաքել Դինքի երույթը շատերիս մտքից դուրս չի գալիս։ Երեխային մարդասպան դարձնող խավարը պետք է հարցականի տակ դնենք, վստահենա։ Վարդուհի Բալյան, Սերատ Տելիօղլու, Ստամբուլ, Թուրքիա։ Սոցիալական հարցերի նախարարությունն արդեն սկսել է դիմումներ ընդունել աշխատանք փնտրող արցախցիներից։ Առայժմ կարող են դիմել երկու ծրագրով՝ աշխատանքի փորձաշրջանի ընթացքում ստանալով 100 000 դրամ, օրաբարձով աշխատանքի դեպքում 8000 դրամ։ Աշխատանք գտնելու համար արդեն դիմել է 663 արցախցի, կառավարությունը կարող է ապահովել 2000 մարդու զբաղվածություն։ Տիկին Ալիսան է, քաշաթաղի տնից դուրս գալուց հետո կյանքը գլխի վրա շրջվել է, ասում է, չնայած այգեք իրենց գյուղը մնացել է թշնամու վերահսկողության գոտում, 300 000 դրամն էլ դեռ չեն ստացել, ապրում է ներառական խնդիրներ ունեցող տղայի ու նրա սիրելի Ռոքիի հետ, ամուսնումահից հետո նշանակված նպաստով։ Ընդամենը 47 000 դրամ եմ ստանում, այդ 47 000-ով ես չգիտեմ տամ փողը տամ, երեխային կերակրեմ, հլը ես չանդամ։ Տղաներից միջնեկը բանակում է, մյուսը ճարած ավտոլվացողի գործով հազիվ առանձին իր ընտանիքն է պահում։ Որպեսի գոնե ուտելիքի վրա փող չծախսեն, միացել են Աբովյանի գիշերօթիկում ապաստանած արցախցիներին, բայց այդ հնարավորությունն էլ է ժամանակավոր, այնպես որ Երևանում օրի 2000 դրամով վարձակալած կացարանի մոտակայքում խանութ, գրասենյակ ամենուր աշխատանք է փնտրում, ինչ կարաչարկեն հավաքարար Աման Լվացող։ Որտեղ որ լինի, լինի ռեստորան, որտեղ լինի, ես պասուտամունքա կաշխատեմ։ Աշխատանք փնտրող արցախցիներին սոցապնախարությունը երկու ծրագիր է առաջարկում, առաջինը գործատուի մոտ փորձի ուսուցում, ողությունը 3 ամիս է, ամիսը 100 000 դրամ վարձատրություն, մաքուր առանց հարկերի։ Պետությունը վճարելու է նաև այն ընկերություններին, որոնք կընդունեն նրանց, որտեղ և ինչ գործ կկարողանան անել արցախցիները, ներկայացնում է փոխնախարար Ռուբեն Սարգսյանը։ Ռեստորանային բիզնեսի ոլորտը, սպասարկման ոլորտը և նաև հյուրանոցային ոլորտը։ Այս պայմաններում հստակ կարող են ասել, որ կա այդպիսի առաջարկներ։ Եթե գործատուններ կան, որոնք ցանկանում են, որ իրանց մոտ արցախցիները աշխատանքի անցնեն, ժամանակավոր աշխատանքի մասին խոսքը գնում, բնականաբար կարող են դիմել զբաղվածության տարածքային կենտրոն կամ նախարարություն։ Ծրագրին կարող են դիմել առայժմ միայն այն արցախցիները, ում տուն տեղը մնացել է Ադրբեջանին։ Դիմել կարելի է 3 տարբերակով՝ այցելելով զբաղվածության տարածքային գործակալություն, ինտերնետնամակ ուղարկելով e-requesting կամ employment.am կայքի օգնությամբ։ Պետք է լրացնել անուն, ազգանուն, մի քանի տվյալ և թե որ ծրագրին եք ցանկանում մասնակցել։ Աշխատանքի երկրորդ ծրագիրը, հարկերը ներառյալ օրը 8000 դրամ վարձավճարով հասարակական աշխատանք է, դպրոց մանկապարտեզի նորոգումից մինչև մայթերի ձյան մաքրում, ինչ կարաչարկեն համայնքապետարանները։ Այս պայմանությամբ բոլոր մարզպետարանին դիմել ենք, որ իրենք ներկայացնեն իրենց մոտ պահանջվող աշխատանքների ցանկը, օրինակ համար երեկվադրությամբ ստացել ենք Վայոց Ձորի կոմից 16 ծրագիր իրականացնելու համար,
հիմնականում բոլոր այս ծրագրի շրջանակում դա հետևել աշխատանքն է, դա բարեկարգման, նորոգման և ձուլմաքրման ծրագրեր աշխատանքն է։ Ըստ սոցափոխնախարարի, միայն առցանց հայտով աշխատանքի համար արդեն դիմել է 663 արցախցի։ Իրենց նախնական հաշվարկով երկու ծրագիրի միասին կարող է ապահովել 2000 մարդու զբաղվածություն։ Մին գոքի մի տեղի համար այդեղով կնայենք, արդյոք իր ընտանիքի անդամներից որևէ մեկը զոհվել է պատերազմի ժամանակ, արդյոք իրանք ունեն անչափահաս երկու երեխա և ավելին, արդյոք ունենք իրանք ընտանիքում հաշմանդամություն ունեցող անձ, ըստ այդմ իրանց առաջնահերթություն էր գտել։ Ծրագրի երկրորդ փուլում մյուս շաբաթվանից աշխատանքի համար կարողանան դիմել նաև պատերազմից հետո Արցախում վնասված տունը թողած և Հայաստան տեղափոխված մարդիկ։ Հերմինե Բաղդասարյան, Արտակ Գևորքյան, Լուրեր։ Արտաժույթի շուկայում մասամբ վերացել են պատերազմի պատճառով առաջացած ռիսկերը։ Կենտրոնական բանկը կայունություն ապահովելու համար զսպիչ գործողություններ է իրականացնում։ Հայկական դրամի կուրսի տատանումն արտաժույթի նկատմամբ կայունացման միտում է արձանագրում։ Դրամի փոխարժեքը պատերազմից հետո տնտեսական դժվարությունների ֆոնին շարունակում է զգալի տատանվել։ Մի քանի ամիս շարունակ հիմնական արտարժույթների նկատմամբ արժեզրկվելուց հետո վերջին օրերին հայկական վալյուտան որոշակիորեն վերականգնել է դիրքերը։ Եթե փոխանակման կետերում օրեր առաջ 1 դոլարը գնահատվում էր 527 դրամ, այժմ այն նվազել է մոտ 10 կետով։ Նույն դինամիկան է նաև ռուսական ռուբլու և եվրոյի պարագայում։ Արտարժույթային շուկան կարգավորող կառույցը, կենտրոնական բանկը ժամանակ առ ժամանակ գործառնություններ է իրականացնում կայունություն ապահովելու համար։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը շարունակում է իրականացնել ֆինանսական շուկաների մշտադիտարկում և անհրաժեշտության դեպքում կկիրառի իր գործիքակազմում առկա բոլոր գործիքները, երաշխավորելով գների և ֆինանսական կայունությունը։ Ավելի վաղ կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը հայտարարել էր, որ ներմուծման, արտահանման, տրանսֆերտների, նաև ուղղակի ներդրումների մասով ԿԲ-ն որևէ արտարոց միտում չի արձանագրել։ Մասամբ վերացել են նաև պատերազմի պատճառով առաջացած ռիսկերը, իսկ դրամի արժեզրկումը կարգավորող մարմինը պայմանավորում է որոշ տնտեսվարողների միջոցները արտարժույթով պահելու վարքագծով։ 2020 թվականի տնտեսական տարի մենք ունեցել ենք մոտավորապես նմանսելու կլուր, մոտավորապես ունեցել ենք 15% իմպորտի ներմուծման անկում և ընդհանրապես 5% էքսպորտի անկում, այսինքն ճեղքվածքը այս գործոնի հաշվին դրական է։ Նու կան բացական գործոններ այստեղ հավելի հավոր ըստեյության առանց հետ արտաքին ներդրումների ծավալ չենք ունեցել, ուղղակի ներդրումների մասն է խոսքը, ակնհայտ է, որ առաջկա մեզ խոսքը հատես կրճատվել։ Այսինքն այստեղ ֆինանսական գործոնների առումով վիճակը սարսափելի չէ, կա մի շատ կարևոր գործոն, որը որոշիչ է, այսօր էլ շուկայում ես վարկածիցն է որոշում և փոխարժեքը դա հասարակության և հասարակության ակտիվ տարերի տրամադրությունները խիստ բացասական են։ 2020 թվականի մեկնարկին փոխանակման կետերում 1 դոլարը գնահատվում էր մոտ 485 դրամ։ Կորոնավիրուսի և պատերազմի բացասական ազդեցության ներքո դրամը արժեզրկվեց մոտ 7% հիմնական արտարժույթների նկատմամբ։ Տնտեսագետ Վահագն Խաչատրյանը նշում է, այս պահին փոթորիկներ ֆինանսական շուկայում պետք չէ սպասել, քանի որ կարգավորող կառույցն ունի բավարար միջոցներ կայունություն ապահովելու համար։ Կենտրոնական բանկի հնարավորությունները մեծ են, այսօրվա վաղվա տատանումները կապված է ամենայն հավանականությամբ մեր մոտ միշտ տրադիցիոն է, հունվարի տոներից հետո ներկրողները սկսում են իրենց դրամները վերացել արտարժույթի և արտարժույթի պահանջարկը մեխանիկորեն մեծանում է։ Ավելի վաղ կենտրոնական բանկը իրականացրել էր միայն 1 ինտերվենցիա, գումարի չափը գերազանցել էր 60 միլիոն դոլարը։ Կառույցը նաև միանգամից 1%-ով բարձրացրել էր վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Արթուր Խաչատրյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։ Հաջորդ ռեպորտաժը մի տեխնոծրագրի մասին է, որից կարող են օգտվել արդեն մինչև զինվոր դառնալը, անօթաչուների նախագծում ու պատրաստում։ Արմատ նոթում նախաձեռնությունն ամբողջությամբ իրականանալու դեպքում ամեն տարի ուսումնառություն կստանա մոտ 1800 դպրոցական Հայաստանից ու Արցախից։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունն ազդարարում է Արմատ նոթում ծրագրի մեկնարկը։ Հայաստանի ու Արցախի ավելի քան 60 քաղաքներում կհիմնեն կրթական կենտրոններ։ Սաներին կսովորեցնեն անօթաչուների նախագծման ու պատրաստման, դրանց կառավարման ու տեխնիկական սպասարկման հմտություններ։ Նպատակը այն է, որ ինչպես որ մենք պատրաստեցինք, ինչպես տեսանք 14,000 տարեկան շրջանավարտ սովորական արմատ լաբերում, ունենանք նմանատիպ, այսինքն ներդրում
մեր երկրի կարևոր զարգացման մեջ հատկապես այս նոր ուղղությունը, որ պետք է մենք էլ ապահովենք։ Պատերազմը ցույց տվեց, որ միայն ծրագրավորումը չի կարող հաջողություն բերել։ Հիմա մասնագետների պատրաստման համազգային արշավ են սկսում։ Ծրագիրը կմեկնարկի ապրիլից առաջին փուլով 8 լաբորատորիա կբացեն Գյումրիում, Վանաձորում, Դիլիջանի Մոնթե Մելքոնյանի անվան ռազմական ուսումնարանում, Թալինում, Գավառում, Երևանում, Կապանում ու Ստեփանակերտում։ Հաջողելու հնարավորություն կունենան ոչ միայն արմաթի սաները, այլև 15-ից 18 տարեկան բոլոր տղաներն ու աղջիկները։ Ցանկացած բնակավայրում բնակվող երեխաները հնարավորություն կունենան այս աշխատանոցներ այցելելու, այսինքն իրենց գյուղերից առավելագույն հեռավորությունը կրթական աշխատանոց կլինի 15-ից 20 կիլոմետր ընդամենը։ Կսովորեն ռազմական անոթաչուների նախագծման ու կառավարման հմտություններ, կնախագծեն թռչող սարքեր, որոնք կօգտագործեն արտակարգ իրավիճակների դեպքում գյուղատնտեսության, առողջապահության, պաշտպանության, առաքման ու քարտեզագրման ոլորտներում։ Աշխատանոցները տեղադրելուց հետո մենք հնարավորություն կունենանք տարեկան շուրջ 1750 սաներ պատրաստելու եւ նախագծման ու պատրաստման եւ տեխնիկական սպասարկման և ԱԹՍ-ների կառավարման գործում։ Երկու տարվա ընթացքում մենք բանակին կտանք 18 տարեկանը լրացած շուրջ 2500 տղաներ պատրաստված։ Ծրագիրը երջանկահիշատակ Կարեն Վարդանյանի երազանքներ հիմքը նա է դրել։ Վարդանյան ընտանիքի նախաձեռնած հոկտեմբերից մեկնարկած դրամահավաքին ավելի քան 600 մարդ է մասնակցել։ Հաշվարկել են 1 լաբորատորիայի բացման համար կպահանջվի 6.5 միլիոն դրամ։ Ի դեպ, հաջորդ տարի արդեն կբացվի առաջին տեխնոճամբարը։ Քրիստինե Ոսկանյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։ Ես ռեալիստ մարդ եմ, երազանքները մնացին պատանեկության տարիներում, հարցազրույցներից մեկում ասել է նա։ Երևանից մի գույն էլ պակասեց։ 68 տարեկանում մահացել է դերասան, բեմադրիչ, արվեստի վաստակավոր գործիչ Վիգեն Ստեփանյանը։ Օրեր առաջ հիվանդանոց էր տեղափոխվել ուղեղի կաթվածի պատճառով, բեմում էր 1973 թվականից, աշխատել է Երևանի Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում, ստեղծել մետրո թատրոնն ու երկար տարիներ ղեկավարել այն։ Վաստակավոր արտիստը խաղացել է ավելի քան 100 դեր, տարբեր երկրներում բեմադրել 40-ից ավելի ներկայացում, նկարահանվել է մոտ 50 ֆիլմում, գրել և բեմականացրել է ավելի քան 10 պիես։ Մոտ 1 տարի առաջ հարցազրույցներից մեկում ասել էր, որ 70-ի շեմին է ու դեռ շատ ծրագրեր ունի։ Ռեալիստ էր, ստանդարտներից դուրս, բայց ապրում էր նաև հիշողություններով։ Այսքան այս ժամի համար կհանդիպենք լուրերի գլխավոր թողարկման ժամին, ժամը 21-ին։ Մինչ այդ ժամը։